եմ բոլորին, սիրելիները ինչպես եք, դուք գտնվում եք Իրայի ալիքում, դա նշանակում է, որ այսօր շատ համեղ խմորեղեն ենք պատրաստելու։ Չամբելոն է, իտալական բիսկվիտ է, կաթով բիսկվիտ է, նենց համեղ բիսկվիտ է, այս բիսկվիտը պատրաստում են տատիկները։ Այստեղ ասում են torta della nonna ոնց որ, այնպես որ պատրաստեք, հաստատ չեք փոշմանի, անուշ բույր ունի, ջեռոցը նախապես միացրել եմ, 180 աստիճանում ենք թխելու առանց օդափոխիչի։ Սիրելիներ, բոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմ աստիճանի, դա շատ կարևոր է։ Օգտագործելու ենք 200 գրամ կարակ, 250 գրամ շաքարավազ, օգտագործելու ենք 200 մլ էր, թե 200 մլ կաթ, օգտագործելու ենք 5 ձու, 375 գրամ ալյուր, օգտագործելու ենք վանիլին, 2 թեյի գդալ խրեցուցիչ ու վերջ։ Աշխատանքը սկսում ենք կարակից։ Կարակը եւ շաքարավազը պետք է իրար հետ լավ հարեն, դա շատ կարևոր է։ Կարակը պետք է լինի մի փոքրիկ փափուկ, ես միկրոալիքային վառարանի վրա մի փոքրիկ փափկացրել եմ, որպեսզի հեշտ լինի աշխատանքս։ Հիմա մի փոքրիկ կհարեմ ու կավելացնեմ շաքարավազը։ Ավելացնում եմ շաքարավազը ու անցնում առաջ։ Լավ հարելուց հետո, սիրելիներ, մեկ ավելացնում ենք ձուն։ 5 ձու ենք օգտագործելու։ Վերջ, ուրեմն ձուն լավ հարելուց հետո, մի հատ կողքերը հավաքեմ, մեզ ինչ է մնում, 4 բաղադրիչները և կաթը։ Սիրելիներ, կաթը այսպես չենք ավելացնելու, ուրեմն պետք է քիչ ավելացնենք, մի քիչ ալյուր, մի քիչ կաթ, մի քիչ ալյուր, մի քիչ կաթ, այս բիսկվիտը այդ ձևով ենք պատրաստում։ Հիմա ալյուրի մեջ ավելացնում եմ ես մի անգամից վանիլինը և խրեցուցիչը, մի լավ խառնում եմ, այսպես, մի լավ խառնում ենք, որպեսզի հավասարաչափ լինի, գիտեք չէ, ամեն ինչը, ամեն մանրուք շատ կարևոր է, պետք է միշտ ուշադիր լինենք, օրինակ հիմա 2-3 ճաշի գթալ այսպես քիչ ալյուր եմ ավելացնելու, հետո մի փոքրիկ կաթ եմ ավելացնելու ու խառնեմ, քանի որ հարիչով եմ աշխատելու, ամբողջ աշխատանքը հարիչով ելնելու, հիմա պետք է ուղղակի մի քիչ զգուշանեմ։ Այսպես ամենացածր հզորության տակ քիչ աշխատում ենք, մի քիչ ալյուր, մի քիչ կաթ, մինչև վերջացնենք։ Հիմա ամանիս եզրերը կհավաքեմ, ամբողջ ալյուրն ու կաթը արդեն ավելացրել եմ։ Մի լավ էլ կհարեմ, խմորս պատրաստ կլինի, մի հրաշք խմոր ու արդեն կարակի ու կաթի համադրությունից այս հրաշք բուրմունքը չենք մոռանում, հրաշալի է, խորհուրդ եմ տալիս ավելացնել նաև կիտրոնի կեղև, եթե սիրում եք, բաղադրատոմսի մեջ օրիգինալ բաղադրատոմսը պահանջում է։ Վերջացրեցինք, խմորս պատրաստ է, հրաշք խմոր, սիրելիներ, ձևամանը այսպիսի ձևաման եմ օգտագործելու, հենց այն ձևամանը, որ օգտագործում են տատիկները, դրա համար էլ կոչվում է չամբելոն է, չամբելոն դա հենց իր օղա
օղա բլիթի նման, որ ինքը ներսում անցք ունի ու շատ գեղեցիկ է ստացվում։ Եթե չունեք, կարող եք բաժակ դնել, որը հրակայուն է, կարող եք ջեռոցում պահել ու նույն բանն է, բայց տրամագիծը 24 սանտիմետր է։ Դա էլ ասեմ, արդեն նախապես կարակով եւ ալուրով պատել եմ եզրերը, որպեսզի չկպնի խմորը։ Ջեռոցն էլ 180 աստիճան արդեն ասել եմ, տեսնենք լավ տաքացել է թե ոչ, հրաշք է։ Ու խմորը ավելացնում ենք հիմա, տեսնենք զգուշությամբ, այսպես ավելացնում ենք։ Սա այսպես, հիմա տարածում եմ։ Մոտավորապես սիրելիներ 40-45 րոպե հաստատ թխվելու է։ Շուտ չհանեք ջեռոցից, շատ կարևոր է, որովհետև խմորեղենը պահանջում է մինիմալ 40 րոպե։ Սա շատ կարևոր է, 180 աստիճանում։ Վերև ներքև միացված, եթե հնարավոր է առանց օդափոխիչի, թխում եք առանց օդափոխիչի։ Սիրելիներ, պատրաստ է, թողնում ենք մի փոքրիկ հովանա, որպեսզի կարողանանք ձևամանից անել։ Այդ տեսեք, այստեղից ինքը ճաքել է, երևում է, որ ներսից դեռ կարիք ուներ ուռելու, ընտիր ստացվել է։ Տեսեք ինչ լավ թխված է։ Հրաշք սիրելիներ, հիմա շաքարի փոշի ենք ցանելու, հետո կտրելու ենք ու անուշ ենք անելու։ Որքան եմ սիրում այս շաքարի փոշի ցանելու արարողությունը, իմ համար սա արարողություն է։ Վերջ։ Հիմա կկտրենք սիրելիներ ու կտեսնենք ինչպիսի տեսք ունի։ Համոզված եմ, որ շատ լավ է լինելու, որովհետև ինքը արդեն շատ թեթև է։ Այս ինչ համեղ է, հրաշք է։ Սիրելիներ, ընտիր է, ընտիր, փափուկ, փխրուն, շատ թեթև իմիջայլոց։ Անպայման պատրաստեք, սուրճ վայելեք, թեյ վայելեք, ինձ էլ կհիշեք, շատ հարմար է նախաճաշի համար, սիրելիներ, նաև երեխաների համար։ Կհանդիպենք հաջորդ տեսանյութին։